Դա միակողմանի, թշնամական, կամ իմ դեմ ա, կամ Սևակի։ Բայց ավելի շատ ես ասեմ, դա իմ անձի դեմ ա։ Զանգակատան դպրոցի բակից կը հեռացուի Հայաստանի Հանրապետության ժողովրդական նկարիչ, քանդակագործ Լևոն Թոքմաջյանի ստեղծած Պարույր Սևակի քանդակը։ Սևակի տուն-թանգարանից հայտնում են, որոշումը կայացվել է Զանգակատուն համայնքի բնակիչների քվեարկության արդյունքներով։ 70.9%-ը ցանկացել է հեռացնել քանդակը։ Արդեն քանի օր է իրարանցում առաջացրած եւ քննարկումների էպիկենտրոն դարձած քանդակի հեղինակը զարմացած է իր նկատմամբ նման վերաբերմունքից։ Նրա համար անսպասելի էր ինչպես հասարակության կարծիքը, այնպես էլ արձանի բացմանը ներկա Պարույր Սևակի թոռան կարծիքը։ Նշենք, որ նրա թոռը Սևակ Ղազարյանը եւս կողմ է քանդակի հեռացմանը։ Դպրոցին պակասում էր Պարույր Սևակի հոգին, Թոքմաջյանը բերեց այդ հոգին։ Հիմա դուք ինձ ասում եք, ասա գյուղացի։ Լավ, նախ մի բան հարցնեմ էլի։ Գյուղացին ա ինձ պատվիրել այդ գործը։ Գյուղացին ա ասել, խեղճ գյուղացուն հանգիստ թող էլի, այդ նրա հողից գլուխ չի հանում։ Դու բերել ես արվեստի գործը, դեմ տեղից տվել, ասում ես, հա, լավ, այդ է լավ չի։ Ո՞նց եք գտնում, նորմալ ա դա։ Արմատ Մեդիան կապ հաստատեց նաև Սևակի թոռան հետ։ Նա պնդեց, որ հարգանք է տածում քանդակագործ Լևոն Թոքմաջյանի հանդեպ։ Արձանն էլ ընկալում է այնպես, ինչպես քանդակագործը պատկերացրել է, բայց համացանցում սկսել են թիրախավորել դպրոցի սաներին եւ գյուղի բնակիչներին, ինչի հետևանքով էլ կողմ է, որ այն քանդվի։ Որոշեն հանեն, ուրեմն ես պետք է մտածեմ, որ ես ապրում եմ այնպիսի մի հասարակարգում, որտեղ որ չեն ընդունում ոչ մի լավ, գեղեցիկը, ամեն ինչ խորտակված է։ Թող հանեն, բայց գործը մնում է, ինչ ասեմ, ժամանակը ցույց կտա։ Դա իմ ստեղծագործությունն է, չէ՞։ Թող հանեն, բայց չէ՞ որ իրանք խնդրեցին, որ ես տանեմ։ Հիմա ի ոնց հասկանամ ես։ Իհարկե չեմ ուրախանա, բայց լաց էլ չեմ լինի։ Քանդակագործը գտնում է, որ քարի որակի հետ խնդիր կա, բայց տեխնիկական հարց է, ինչը կարելի է շտկել։ Ախր թերության մասին չի խոսքը, սա մտածողությունն է։ Այ ժողովուրդ ջան, հələ նայեք, տեսեք, մեկն ասում է, էդ խի ա ձեռը սենց արել, մյուսը հարց ա տալի, էս ինչ չի ա սենց արել։ Ախր սա գաղափար ա, չէ՞։ Ես սա նմանացրել եմ անլռելի զանգակատան գաղափարն ա այստեղ։ Հիմա թերությունը ո՞րն ա։ Հիմա որ շատ նայեմ, կարող եմ մտածեմ, որ այստեղ որ հղկեմ, ավելի լավ կլինի, կամ այն քարի տակը որ մի քիչ հղկեմ կամ հանեմ, դրանք մանր-մունր տեխնիկական խնդիրներ են։ Այստեղ կարևորը ընդհանուր գաղափարն ա։